տեսնում էիր ինքան հանգիստ, ինչքան կազմակերպված է տարհանում երեխեքին։ Ասենք գյուղում բացարձակապես ուժեղ չկար մարդիկ, ուղղակի էպես էին նույնիսկ իրանց ընտանիքի անդամներին հանում, եթե շատ մեծ էին կամ շատ փոքր, որ նույնիսկ գյուղում դա չէին նկատում, որ գյուղից մարդաբացակա է։ Շատերը դեմոնստրատիվ իհարկե չէին անում, ասենք իմ բոլոր ընկերներին ես ասում էի, ինչի ձեր երեխեքին չէին տանում, ասում էին, չենք տանի, իրանք ստեղ պետք է մնան, իրանք ստեղ ապրեն, եւ վերջաշուկի չկան ժամանակով տանենք, դա մի օր տարան, երկու օր տարան, դա լուծում չի։ Եվ ինձ շատ դուր էր գալիս, եթե մի բան այդտեղից հասկացա վստահության մակարդակը բանակի նկատմամբ, որովհետև երբ որ նրանց կողմից կրակում էին, դրանք շատ անկանոն էին, շատ տևական էին, ասենք մեր կողմ պատասխանը շատ կար, շատ դիպուկ, շատ հատուկ։ Երբ մերում մի փոքր ուշացում էին կրակելը, ժողովուրդը գիտեք ինչ էր ասում, այս մի չէր կրակում, որ խելոքան, այսինքն իրանք գիտեին, որ հիմնական սանձովը բանակն է և այդպես բանին անում։ Իսկ ադրբեջանական կողմը ճապը սարսափելի մեծ էր, մեր ին աստիճանի, այ էս դիմացի երևացող մի հատ գյուղ կոչվում է Ուշիային ուներ, անմիջապես հարակեցա, ասենք ինքը Ոսկևանին, այնտեղ ուղղակի ասենք մարդիկ գոռում էին, պատմում էին, որ գործադիր, Բաքվի գործադիր իշխանության ներկայացուցիչը, այնպես են կոչվում իրանց սիմաները, կենտրոնական իշխանության ներկայացուցիչները, արգելում են դուրս գալ, դեմները բառացիորեն փակում էին, որ իրավունքները դուրս գալ, դիմանակ այս ամեն ինչին, շատ դաժան էր, իհարկե հումանիտար տեսանկյունից տհաճ էր և նաև մի քիչ ցավալի էր նայել, որտեղ կանայք էին այնպես երեխաների հետ, և դեպս տարտանջում էին, ու ինչ էին իրանք ասում, և որ իրանց ասում էին, իսկ ինչ վիճակա, ասում էին, դե հայերի դիրքերը լավ են, հայերը մեզ հայկական դիրքերից մեզ շատ այն վերջ ասում, այսինքն հոգեբանորեն իրանք հետ գերազանցություն ասում էին հայկական դիրքերին։ Այդ ամենալավ բանը տվյալ պարագայում, որ ինչից կարող ես ուղղակի ոգևորվես ու քեզ լավ զգաս, որ գոնե այդ մի բանը իրանց մոտ կա, ինչքան էլ ուզում ա կրակոց նրան են, զոհեր ունենանք և այլն, բայց վախը եթե իրանց մեջ կա, այդ արդեն կոպիտ ասաց դուխ ա տալիս, էլ ինչ ես։ Ես ինչպես ասեմ, ես տարի և անցած տարի մարդկանց